ապրիլի 15-ն է։ Երևան-Սևան ավտոճանապարհի Կոտայքի մարզի վարչական տարածքում ենք դեպի Արծվի թևեր տանող հատվածում, Երևանից դեպի Արծվի թևեր հատվածում։ Վերջապես երկար տարիներից հետո սկսվեց այստեղ տեղադրվել երկաթե պաշտպանիչ արգելապատնեշներ բաժանարար գոտում։ Այս հատվածում ինչքան ժամանակ է, անգամ սովետական տարիներին բացակայել է երկաթե պաշտպանիչ արգելապատնեշները, ինչի պատճառով էլ երբեմն ոչ թե երբեմն շատ հաճախակի տեղ էին ունենում ճանապարհատրանսպորտային պատահարներ, վրաերթեր ու հիմա փառք Աստծո, վերջապես տեղադրվում է այդ պաշտպանիչ երկաթե արգելապատնեշները, քանի որ այս հատվածում անընդհատ որոշ վայ վարորդներ անցնում էին երբեմն նույնիսկ ծառերի վրայով, վթարային իրավիճակներ էին ստեղծում մյուս վարորդների համար եւ տեղի էին ունենում ՃՏՊ-ներ։ Այդ թվում նորից եմ ասում, ցավով ողբերգական, այդ թվում նաեւ մանվան երգով վրաերթեր։ Բազմաթիվ անգամ դիմել էին պատասխանատու մարմինների, այդ թվում ներքին գործերի նախարարությանը, ոստիկանությանը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը, այդ նախարարության հաշվեկշռում գործող ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամին, անգամ Կոտայքի մարզպետին, բայց սայլը տեղից չէր շարժվում։ Ի վերջո այսօր սկսվել է աշխատանքները իմ տեղեկություններով այս գործին խառնվել են ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը, ՆԳՆ նախարարի տեղակալ ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Կամո Ցուցուլյանը, տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանը եւ ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամը։ Հիմա ահա հարազատ ձերը որ հիմնարկությունն է։ Բրանցլեր, այո։ ՍՊ-յա թե ընկերություն։ ՍՊ-ն արդեն սկսվել է մոտ 2 կիլոմետր, չէ։ Մոտ 2 կիլոմետր ճանապարհի այս բաժանարար գոտում երկաթե պաշտպանիչ արգելապատնեշների տեղադրումը հուսով ենք, որ այլևս որոշ վայ վարորդներ բաժանարար գոտու վրայով չեն անցնի եւ վթարային իրավիճակներ չեն ստեղծի։